Որտեղից սկսել պատմել Արցախի, Լեռնային Ղարաբաղի վերջին 3 տարիների պատմությունը։ Վերջից, թե մեջտեղից, որ անկյունից պատմել, որ դեպքից սկսել, 2020-ից առաջ եղած կյանքից, թե անցակետերից, որ դրվեցին 2020-ին։ Պատերազմից պատմել, թե բլոկադայից, տուն վերադառնալուց, թե տունը լքելուց, մարդկանցից, թե ճանապարհներից, որտեղից էլ որ այս պատմությունը սկսվի, ամեն դեպքում կիսատ կլինի։ Ու կլինի քաոտիկ, ոնց վերջին 3 տարիների կյանքն էր Արցախում։ Անուշի ու Նարիկոյի հետ հեռախոսով խոսեցի բլոկադայի ժամանակ, ամռանը, բլոկադայի մասին նյութեր էի անում։ Հետո նրանց հանդիպեցի Երևանում։ Եթե շենքերից կանոնավոր փռված լվացք եք տեսնում, մեծ հավանականությամբ արցախցիներ են ապրում այդտեղ։ Օրինակ մեր դիմացի հարևանը հաստատ արցախցի չի, իր լվացքի փռվածքը որպես ապացույց լվացք փռելու համար պիտի առանձնացնես գույն, չափս, թեմա, օրինակ մեր այս հարևանը Spider-Man-ի սրբիչը կախել էր Դիսնեյի թեմատիկայով սրբիչ էր, ինչի իմ կարծիքով շատ կոպիտ սխալ էր։ Ինչ կուզենայի բերել, չես բերի մանկության փողոցդ քեզ հետ, ինչքան են ինձ սիրել այդ փողոցում, ինչքան տատիկ պապիկների սեր կար, խաղ կար, ընկերներ կար, ես փողոց կուզեի բերել։ Բայց ես գնացի իմ մանկության տեղերով, կանգնեցի, նայեցի, հրաժեշտ չտվեցի, բայց ուղղակի նայեցի, հանգիստ նայեցի, հիշեցի մեր հարևանին, որը մի շատ զուսպ կին էր, դուռը բացեցի ու այդ կինը ես միշտ հիշում եմ իր տան հետ, իրանց տան բակում հացի փուռ ունեին, բլոկադայի ժամանակ մարդկանց շատ էին օգնում, իրան գրկեցի, ասենց թուշը մի լավ պաչեցին, չէ, հիմա հիշում եմ, լավ եմ պաչել, ու ինքը, որ մի շատ զուսպ կին էր, ման հեծ կլտած, ասենց մի հատ, ասենց հեծ կտասին միլացի ամեն, բայց ինքը մահացավ ճանապարհին, որովհետև չդիմացավ, պոկեցին իրան տնից, ու ինքը այդպես մահացավ։ Ու այդպես շատերը տեղ չհասան։ Տասնյակ մարդիկ մահացան ճանապարհին, հարյուրավորները բենզինի պահեստի պայթյունից։ Դրանից առաջ էլ սեպտեմբերի 19-ին, մեկօրյա պատերազմում։ Այստեղ սահմանի մյուս կողմում ուրախանում ենք ողջ առողջ Հայաստան հասած ամեն մարդու տեսնելիս։ Այդ մարդկանցից մեկն ինձ համար Անուշն էր, ում շատ վաղուց գիտեի, համացանցից։ Ինչպես աշխատանքն եմ դասավորում եւ հերթով փորձում եմ ինչ կատարվել է, դրանք էլ եմ դասավորում ու հերթով մտածում։ Այս մի ողբերգությունից կարելի է խուսափել, թե չէ, որն էր սրա պատճառը, որն էր այս մեկի պատճառը, ու անընդհատ ոնց որ այդ վերլուծությունների մեջ եմ ինձ գցում, հետո առավոտները նորից վերադառնում աշխատանքի։ Ամբողջ բլոկադայի ժամանակ արդեն երազանք էր, որ մտնես խանութ, այնտեղ ամեն ինչ լինի եւ հնարավորություն ունես ինչ որ բան գնել։ Այդ ձեթը երազանք էր, աման լվանալու հեղուկը երազանք էր, մենք միլիգրամներով ջուրը լցնում էինք խառնում, 2 օր անանում, հետո նորից ինքնախաբեության այդ process-ներ արդեն գնում, ու ոնց որ մեղքի զգացում ունես, որ դու երազել ես լիքը խանութ մտնել ու հիմա դա կա,
ոնց որ չուզենաս նույնիսկ մտնել, որ հիմա դու դրա մասին ես իրազել, դե ստացի, բայց այս գնով ստացար։ Ոնց որ կղզի է փակված այս կղզում, ինչ որտեղ ուզում ենք մեր հոլը կազմակերպել իրականությունից շատ։ Ամենացավալին նույն անորոշ վիճակն է։ Ինչ հասարակ մարդը չգիտի վաղ ինչ անելու, նույն Արցախի իշխանությունները չգիտեն վաղ ինչ անեն։ Ես արդեն չեմ վախենա դրա մասին ասել, որ իրավիճակը չի տիրապետ։ Դեպք չի տա բոլոր սննդի բոլոր տեսակները, առաջին անհրաժեշտության սնունդը։ Նահացի խնդիրն է, վառելիքի խնդիրն է, վառելիքն էլ իսպար չկա, մեքենաների շարժ չկա բացարձակ, զգում եմ ներքուստ, որ գալիս է մի բան, որը շատ ավելի պատն է լինելու դեկտեմբերի 12-ից հետո այդ ժամանակաշրջանից հագացած իրավիճակից։ Այո, հունիսի 15-ից հետո իրավիճակը շատ ավելի բարդացել է, հասել է կրիտիկականի, այսպես ասում եմ կրիտիկականի, բայց բախվորած եմ ասում, որ ավելի կրիտիկական չդառնամ։ Ու ճանապարհը բացվեց, բայց միայն դեպի դուրս։ Բլոկադան ավարտվեց պատերազմով ու Արցախի ամբողջ բնակչության տեղահանումով։ Խցանումը սկսվում էր Ստեփանակերտի կենտրոնից, սովորաբար 2-3 ժամ տևող ճանապարհը օրեր տևեց շատերի համար։ Շատերն էլ օրերով վառելիք չէին կարողանում գտնել, որպեսզի դուրս գային։ Արդյունքում եղավ պայթյունը, բենզինի պահեստում, որտեղ հազարավոր մարդիկ իրենց հերթին էին սպասում։ Մենք պայթյունի ժամանակ ենք եղել Ստեփանակերտում, ես այդ հերթերի մեջ էի այլ բենզալիցակայանում։ 5000-ով հերթեր էին, 1423-րդ համարն էի ես, բայց իրականում շատ կանխատեսել էր այդ քաոսային վիճակը, որ տիրում էր, չէր կարող նման մի ողբերգություն տեղի չունենալ։ Երբ որ մենք անցանք եւ մեզ դիմավորեցին ուտելիքով, այդ ուտելիքը շատ էին մեքենաները, ես շատ շնորհակալ եմ մարդկանց, հոգատար, ասենք ուրիշ ձև կազմակերպել էր հնարավոր չէր, բայց այն որ ուտելիքը քեզ արդեն մեքենայից ներս են տալիս ու դու հասկանում ես, որ դու մտել ես քո հայրենիք, բայց դու փախստական ես եւ կամ փախստականների վրաններ, անպատկերացնելի էր ինձ համար այդ պահը։ Այդ ընթացքում այդ ճանապարհի վրա ամբողջ Արցախի կյանքը տեղափոխվել էր այդ ճանապարհին, մարդիկ ծնվում էին, մահանում էին ճանապարհին։
Բայց քաոսը չի սկսվել բլոկադայից, 2023-ի սեպտեմբերին բռնի տեղահանումից կամ պայթյունից։ Մինչև վերջին ողբերգությունները 2020-ի պատերազմն էր։ Մարդկային ու տարածքային մեծ կորուստներից հետո կոստյումավոր մարդիկ պայմանագիր կնքեցին։ Ու մարդիկ վերադարձան տուն, մինչև կգար այն նորից լքելու ժամանակը։ Սկզբում դեռ չէին գիտակցում, թե ինչ ծուղակի մեջ են կանգնում։ Այդ նոյեմբերին հայտարարության այն կետը, որ հնարավորություն կա արցախցիների վերադարձի, այդ կետը ընկալվում էր որպես մեր օգտին, մեր շահած ինչ-որ բան։ Այս նույն Ստեփանակերտն է մարաթոնի մեջ։ Ես հետագայում հասկացա, որ դա ծուղակ էր, ուղղակի շահարկվեց մեր հայրենասիրությունը, որովհետև մենք գնացինք մեր իսկ կամքով, ընկանք պատանդ ծուղակ Ադրբեջանի, ոչ միայն Ադրբեջանի, նաև Ռուսաստանի եւ ընդհանրապես գործիք, բայց այդ գիտակցումը չկար։ Տանն ես, այդ ապահովության խաբուսիկ զգացողությունը կա, քո բնականon միջավայրն ա, որին սովորես եւ դու քեզ ապահով ես զգում, անկախ նրանից, թե քաղաքական դաշտում ինչ ա տիրում, անկախ նրանից, թե քարտեզը հիմա ինչ վիճակում ա, քո սահմանները ինչ վիճակում են։ Ից հետո վերադարձանք, ես հիշում եմ, թե ինչքան էի ես երջանիկ, որ ունեմ վերադառնալու հնարավորություն։ Ես հիշեցի, որ 1993 թվականին էինք մենք Երևանից գնում էինք բան, մենք կանգնած էինք մտնում Ստեփանակերտ երգելով։ Ես այդ փոքրիկ Նարինեի նման ուզեցի կանգնել ու երգել, որ տեսա Ստեփանակերտը։ Ասում եմ 703 Շարոջան, գովարդոա Լարիսկայի համար, մտրում է պրոմոտերային, Լարիսկան գործել այդ ապարիքի։ Լարիսկան գործել է իր մայրիկի գոհարի, գոհարի մտրում է գործելային։ Պատերազմն ավարտվեց, բլոկադան էլ ավարտվեց, ու ավարտվեց նաև կյանքը Արցախում։ Վերջերս անընդհատ մտածում էի, ինչ են զգում մարդիկ հիմա, տեղահանումից մի քանի ամիս անց, երբ չկա էլ պատերազմի ու մահվան վախը, բայց կա ետդարձի ճանապարհ չունենալու վախը։ Արդեն լուսաբաց էր, ես հասկացա, որ սա վերջին լուսաբացն է, որ ես տեսնում եմ Արցախի սարերից, սարի հետևից դուրս եկող արեգակը, որը կծագի աշխարհի տարբեր մասերում, բայց այլևս այստեղից մոտակա մի քանի տարվա ընթացքում ես չեմ տեսնելու։ Ես թողել եմ լավ բաներ, աղջիկաս ձեռքով նկարած շատ լավ նկարներ բան թողել եմ, որտեղ տան այդ իրերի տեղը այդ տանն էր, այդ տան շունչը ես չէի ուզում որ կտրվի եւ գուցե մեծ հույսով որ այդ տուն մտնելու է արժանի մեկը որ կտեսնի, մեզ է կճանաչի, գուցե մենք դիալոգի մեջ կմտնենք այդ հեռավորության վրա եւ
կմտածի, որ դե այս հայերն էլ շնորհքով մարդիկ են, ոչինչ։ Արվեստ են սիրել, հետաքրքիր գրքեր են կարդացել, ով գալիս էր իմ տուն, միշտ ասում էր ինչքան լավն է, գունավոր տուն է, ու լուսավոր էր, շատ լույս կա, ու հորիզոն կար իմ տանը։ Ես որ առավոտյան նայում էի, պատուհանից սարեր էին, մռավի լեռնաշղթաներ։ Ինչպես, իսկ հիմա չեմ կարող գնամ տուն։ Օրինակ դուք հիմա կգնաք տուն, չէ՞, բայց ես չեմ կարող գնամ տուն։ Ով որ նայում է, կարա գնա տուն, իսկ ես չեմ կարող գնամ տուն։ Մեր տնից մի 20 մետր հեռավորության վրա իմ ամենասիրելի վայրն է, որտեղ Շանուս հետ էի միշտ գնում, Շանուս էլ չկա հիմա, ու Ղոզղաջա կոչվում, այնտեղ աղբյուր է, շատ հրաշալի բնություն է ու մեկուսացված տարածք է, ոնց որ յուղի մեջ մեկուսացված տարածք։ Ու երբ որ ես ինչ-որ խնդիրներ էի ունենում, մենակ այդտեղ գնալը, այդտեղ ահավոր հանգստություն է ինձ պարգևում և հենց այցելում էի այդ տեղը նստում և հիմա հիշում եմ ու ահավոր, ոնց որ հարազատ մարդ կորցնես, այդ վայրը կոնկրետ, ես ավելի շատ մեր տունը չեմ գաղթում, ինչքան այդ վայրը, այն էներգիան, որ տալիս էր, այն ուժը, որ տալիս էր ինձ, ամեն խնդիր այնտեղ լուծվում է, ես չգիտեմ դա ոնց է հոգեբանական ինչ-որ ներշնչանքա թե ինչա, այդ հատվածը շատ եմ գաղթում։ Ու հիմա երազանքա ոնց որ այդքան գանձասարը չի ամարասը չի, որքան իմ այդ աղբյուրը։ Ու հիմա շատ դժվար է, հիմա խնդիրները չեն լուծվում, քանի որ չկա այդ վայրը, որտեղ գնաս ու պատմես, ինքդ քո մեջ մտածես ու հանգստություն ձեռք բերես։